Հայկական կողմը դեռևս հստակ տեղեկություն չունի, արդյոք Ադրբեջանում հայ ռազմագերիներ կան։ Լեռնային Ղարաբաղի նախագահի մամուլի խոսնակ Դավիթ Բաբայանը ազատության հետ զրույցում ասաց, որ այդ մասին պաշտոնապես չեն հայտարարել նաև Ադրբեջանի իշխանությունները, չբացառելով սակայն, որ դրա համար կարող են նաև որոշակի դրդապատճառներ լինել։ Մենք պետք է ճշտենք, եղել են, չեն եղել, եթե ինքը չի հայտարարում, ինչ է եղել այդ մարդկանց ճակատագիրը, թաքցրել է, թե ինչ որ բան արել, բայց այս ամենը պետք է ճշտվի։ Եվ ակնկալում ենք, որ կճշտվի նաև Կարմիր Խաչի, Ակամինսկի խմբի համանախագահների միջամտությամբ եւ այլն։ Այսինքն այս օրերին, որ հատկապես հենց այսօր, հա, այդտեղ են գտնվում ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահները, այդ հարցերի շուրջ խոսվել է արդեն իսկ։ Իհարկե այս ամենի մասին խոսվել է եւ պետք է քայլեր ձեռնարկվեն այս ուղղությամբ եւ։ Քարորիա ռազմական գործողություններից հետո հայկական կողմից անհետ կորած զին ծառայողներ կան։ Թեժ մարտերի մեկնարկի հենց հաջորդ օրը Հայաստանի պաշտպանության նախարարի մամուլի քարտուղար Արծրուն Հովանիսյանից տեղեկացել էինք, որ նրանց մի մասը վերադարձել է։ Հետագայում անհետ կորածների շարքում նաև մահացածներ հայտնաբերվեցին։ Այս պայծառությամբ 21 զին ծառայողի ճակատագիր դեռ հայտնի չէ։ Մենք միայն կարող ենք փաստել, եթե ունենք դիակ։ Եթե չկա նման փաստ, եւ այդ դիակը չեն ասել ումն է, չեն պարզել ինքնությունը, ուրեմն չի կարելի դասել այս կամ այն անձնավորությանը զոհվածների շարքին։ Առաջին օմբուդսմեն Լարիսա Ալավերդյանը, որ օրերս է վերադարձել Լեռնային Ղարաբաղից, գերիների եւ անհետ կորածների խնդրով ևս հետաքրքրվել է։ Նրա խոսքով դեռևս հնարավոր չէ ճշգրիտ թվեր հրապարակել, հստակ պատկեր ուրվագծել, չբացառելով գուցե անհետ կորածների մի մասը այսօր ինչ-որ տեղ թաքնվում է։ Եթե մենք իմանայինք դա, դրանք անհետ կորած չէին լինի։ Ողջ են, վիրավոր են, գտնվում են, ասենք, մի թաքնված տեղ, կարող է նա անտարում թաքնվել է ու ինչ-որ ձևով մնում է։ Այսինքն անհայտ կորածը ենթադրում է բոլոր այդ տարբերակները։ Ալավերդյանը վստահեցնում է, հասարակական գազմակերպությունները, այդ թվում իր ղեկավարած ընդդեմ իրավական կամայականության ՀԿ-ն, ևս զբաղվում են անհետ կորածների խնդրով, մասնավորապես վերջիներից ծնողների հետ համագործակցելով։ Ճիշտ է, ծնողներ կան, որոնք արդեն զանգում են մեզ որպես մասնագիտացված հասարակական գազմակերպություն, մենք գրի ենք առնում իրենց տված բոլոր այդ տեղեկությունները, որովհետև հետագայում պետք է համադրվեն այն ցուցակների հետ։ Հայկական կողմը ավելի վաղ հայտնել էր, որ ադրբեջանցի գերիներ չունի։ Ըստ Լեռնային Ղարաբաղի նախագահի մամուլի խոսնակի, հակառակ դեպքում կդիմեին Կարմիր Խաչի միջազգային կոմիտեին։ Ի դեպ, Կարմիր Խաչի հայաստանյան գրասենյակից մեզ փոխանցեցին, որ ռազմագերիների վերաբերյալ փաստեր եւ նորություններ առայժմ չունեն։ Պաշտոնական տեղեկատվության համաձայն երկու կողմերն էլ դիեր ունեն հակառակորդի տարածքում։ Առաջին օմբուդսմեն Լարիսա Ալավերդյանը վստահեցնում է, հայկական կողմում ադրբեջանցիների դիերը պահվում են պատշաճ պայմաններում, միջազգային չափանիշներին համապատասխան։ Եվ որևէ մի այդպես գործողություն, լինի դա ողջ մարդու հանդեպ կամ նրա մարմնի, հայկական կողմը երբևիցե չի արել, եւ այսօր էլ այդ մարմինները նախապես ասում եմ, որ հետագայում, որովհետեւ երբ որ մարմինները հանձնումը լինի, անշուրտ Կարմիր Խաչը ֆիքսելու է, ինչ վիճակում են հանձնվում, ինչը չենք կարող ասել ադրբեջանական կողմի մասին։ Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի մամուլի քարտուղար Սենոր Հասրատյանը ազատությանը փոխանցեց, որ այսօր պայմանավորվածություն է ձեռք բերվել ժամը 15:00-ից 20:00-ին շփման գծի հյուսիսային եւ հարավային ուղություններում խստորեն ապահովել կրակի դադարեցման ռեժիմը եւ սկսել ինչպես հայկական, այնպես էլ ադրբեջանական կողմից զոհված զին ծառայողների մարմինների որոնման աշխատանքները։